Մոլորակի վրա սեյսմիկ ակտիվությունը կայուն աճում է, բայց դա մնում է առանց գիտության և համաշխարհային հանրության պատշաճ ուշադրության։ Հատուկ անհանգստություն են առաջացնում խորը ֆոկուսային երկրաշարժերը, որոնք տեղի են ունենում ավելի քան 300 կիլոմետր խորության վրա։ Այս և այլ կլիմայական աղետների մասին, որոնք տեղի են ունեցել մեկ շաբաթվա ընթացքում, փետրվարի 12-ից մինչև 18, տես այս թողարկման մեջ։ Ավստրալիա։ Զելիա արևադարձային ցիկլոնը արագացել է առաջինից մինչև 5-րդ կատեգորիա ընդամենը մեկ օրում։ Դրա պատճառն այն է, որ ցիկլոնը գրեթե 48 ժամով խրվել է Ավստրալիայի ափերի մոտ անոմալ տաք ջրի վրա բարձր ճնշման երկու գոտիների միջև, որոնց ջերմաստիճանը գերազանցում է Ցելսիուսի 32 աստիճանը։ Փետրվարի 14-ին Զելիան հարվածել է Պիլբարայի շրջանին, ժամում 290 կմ արագությամբ քամու պոռթկումներով և հորդառատ անձրևներով։ Որոշ շրջաններում 3 օրվա ընթացքում տեղացել են մինչև 500 մմ տեղումներ, ինչը հանգեցրել է ռեկորդային ջրհեղեղների։ Թալֆերե քաղաքում ընդամենը մեկ ժամում 93 մմ անձրև է տեղացել, ինչը չափազանց հազվադեպ երևույթ է այս չորային տեղանքի համար։ Արդյունքում տասնյակ բնակիչների ստիպված են եղել տարանել ուղղաթիռներով։ Փակվել են տարածաշրջանի շատ նավահանգիստներ, այդ թվում Պորթ Հեդլենդը, որն աշխարհում երկաթի հանքաքարի արտահանման ամենամեծ կենտրոններից մեկն է։ Տարերքը վնասել է ենթակառուցվածքները, տապալել հարյուրավոր ծառեր, ավերել շենքեր և վնասել գյուղատնտեսությանը։ Սաուդյան Արաբիա։ Փետրվարի 14-ից կարկուտով ուժեղ փոթորիկը կտրուկ ցուրտ է առաջացրել Սաուդյան Արաբիայի արևմտյան շրջաններում։ Տեղատարապ անձրևները հանգեցրել են ջրհեղեղների, իսկ ուժգին քամին փոշի ու ավազ է բարձրացրել։ Կարմիր ծովում ալիքների բարձրությունը հասնում էր 2 մետրի։ Իսկ Թայֆ քաղաքում կարկտաբեր գետեր են գոյացել։ Վատ եղանակը տարածվել է նաև երկրի կենտրոնական շրջաններում։ Առավել շատ տեղումներ են գրանցվել էլ Քասիմ շրջանում։ Էլ Բուքայրիա քաղաքում մեկ օրում անձրևի ամսական 5 նորմա է տեղացել։ Երկրի մայրաքաղաք Ռիադում ներգրավվել են ավելի քան 6,500 մասնագետներ, այդ թվում ինժեներներ և բանվորներ, ինչպես նաև մոտ 1800 տրանսպորտային միջոցներ և արագ արձագանքման սարքավորումներ։ Սաուդյան Արաբիան այն երկրներից է, որտեղ աճող կատակլիզմների դրսևորումներն արդեն ակնհայտ են դարձել։ Իշխանությունները հասկանում են, որ ցանկացած մոտալուտ փոթորիկ կարող է աղետալի հետևանքներ ունենալ, ուստի կանխարգելիչ կերպով մոբիլիզացնում են զգալի ռեսուրսներ, տարերքի դեմ պայքարելու համար։ ԱՄՆ։ Փետրվարի 13-ին մթնոլորտային գետը հարվածեց Կալիֆոռնիային, առաջացնելով անձրևներ, ամպրոպներ և փոթորիկ քամի։ Հարավային շրջանները, որոնք ավերվել են վերջին անտառային հրդեհներից, ամենաշատն են տուժել։ Այստեղ մրի խիտ շերտով ծածկված հողը ասֆալտի պես վանում էր անձրևաջրերը։ Արդյունքում բուռն հոսանքները հոսել են այրված լանջերով, առաջացնելով սելավներ, սողանքներ և գետերի մակարդակի կտրուկ բարձրացում։ Լոս Անջելեսում ժամում մինչև 25 մմ ուժգնությամբ տեղումները հեղեղել են ճանապարհները։ Բնակիչներին խորհուրդ են տվել տարհանվել։ Pacific Coast Highway մայրուղում, Սանտա Մոնիկայի և Մալիբուի միջև սողանքներ են սկսվել։ Մալիբուում աղբի հոսքերը օվկիանոս են քշել հրշեջ ծառայության ավտոմեքենան, որի ներսում աշխատակից է եղել։ Բարեբախտաբար, փրկարարը կարողացել է դուրս գալ ավտոմեքենայից և աննշան վնասվածքներով հասել անվտանգ վայր։ Հորդառատ անձրևները հեղեղումներ են առաջացրել ամբողջ նահանգում։ Հյուսիսային Կալիֆոռնիայում ստիպված են եղել փակել բազմաթիվ ճանապարհներ։ Սիերա Նևադայի լեռներում ձյան առատ տեղումների և Դոների լեռնանցքում դժվար պայմանների պատճառով ժամանակավորապես փակվել է միջպետական համար 80 ճանապարհը։ Փետրվարի 15-ից 16-ը ԱՄՆ-ի հարավ-արևելքում մոլեգնում էր հզոր փոթորիկ, որն ազդեց ավելի քան 128 միլիոն մարդու վրա ամբողջ տարածաշրջանում։ Տարերքը առնվազն 10 մարդու կյանք է խլել։ Ամենամեծ վնասը բաժին է հասել Կենտուկի նահանգին, որտեղ տեղ-տեղ տեղացել են մինչև 178 մմ տեղումներ։ Գետերում ջրի մակարդակը հասել է պատմական ցուցանիշների, հեղեղվել են ամբողջ թաղամասեր և ավելի քան 300 ճանապարհներ։ Անդադար անձրևի հետևանքով առաջացել են նաև սելավներ, սողանքներ և քարաթափումներ։ Թենեսիում ջրի հզոր հեղեղը ոչնչացրել է Օբիոն գետի վրա գտնվող հողատարածքի մի մասը, առաջացնելով հեղեղումներ և հանգեցրել է Ռիվզ քաղաքի և հարակից շրջանների բնակիչների շտապ տարհանմանը։ Ավելի քան 330,000 սպառողներ 5 նահանգներում մնացել են առանց էլեկտրականության։ Իտալիա։ Իտալիայում դիտվել են տարբեր էքստրեմալ կլիմայական երևույթներ։ Էտնա հրաբխի վրա շարունակվում է ինտենսիվ պայթյունավտանգ ակտիվությունը։
Լավայի գետը հասել է գրեթե 3 կիլոմետր երկարության։ Ձյան հետ շփվելով այն գոլորշու ուժեղ արտանետումներ է առաջացրել, իսկ հալված ջրերը սլացել են լանջերով դեպի հովիտ։ Փետրվարի 12-ից Կատանիայի օդանավակայանը մասամբ փակվում էր մի քանի օրը մեկ մոխրի առաջացած տեսանելիության վատթարացման պատճառով։ Իսկ փետրվարի 14-ից ի վեր տարածաշրջանում հայտարարվել է ավիացիոն վտանգի ամենաբարձր կարմիր կոդը։ Չնայած լավային մոտենալու արգելքին, հազարավոր մարդիկ շտապեցին դեպի ժայթքող այս վայրը վառ կադրերի համար։ Արդյունքում նեղ փողոցները արգելափակվել են ավտոմեքենաներով, խանգարելով արտակարգ ծառայությունների աշխատանքին։ Փետրվարի 15-ին Կամպի Ֆլեգրեի գերարաբխի շրջանում երկրաշարժերի հերթական շարան է սկսվել։ Փետրվարի 19-ին գրանցվել է 647 ցնցում։ 3.9 մագնիտուդ ուժգնությամբ ամենաուժեղ սեյսմիկ իրադարձություններից մեկը սարսափեցրել է Նեապոլի բնակիչներին, որոնք հստակ զգացել են հզոր ցնցումը։ Պոցուոլի քաղաքում, որը գտնվում է հենց գերարաբխի կալդերայում, փակվել են դպրոցները։ Հարյուրավոր մարդիկ վախեցել են տուն վերադառնալ եւ գիշերն անցկացրել են հատուկ սարքավորված վայրերում, բաց տարածքում։ Փետրվարի 13-ին Էլբա կղզում փոթորիկն իր ուժով ցնցել է բնակիչներին, զգալիորեն գերազանցելով օդերևութաբանների կանխատեսումները։ Ընդամենը մի քանի ժամվա ընթացքում տեղ-տեղ գրանցվել են ավելի քան 120 մմ տեղումներ, ինչը հանգեցրել է հանկարծակի ջրհեղեղների։ Ամենակրիտիկական իրավիճակը ստեղծվել է Պորտոֆերայո կոմունայում։ Սկարբորո շրջանում փրկվել են երեխաներ եւ ուսուցիչներ, որոնք արգելափակվել են դպրոցի շենքում ջրի 1 մետր շերտով։ Եվս 28 մարդ մնացել է հեղեղված մեքենաներում, նրանց տարանել են հրշեջները, ջրասուզակները եւ ջրային փրկարարները։ Հաջորդ օրը Լեչե եւ Կատանիա նահանգներում անսպասելի ուժեղ կարկուտ է տեղացել։ Այն այնքան շատ էր, որ ճանապարհները վերածվել էին սառույցի գետերի։ Հունաստան։ Սանտորինի կղզու շրջանում երկրաշարժերը չեն դադարում։ Անցած շաբաթ Էգեյան ծովում գտնվող եւ 3 հունական կղզիներում շարունակվող սեյսմիկ պարսի պատճառով արտակարգ դրություն էր հայտարարվել։ Իսկ փետրվարի 18-ին Սանտորինի եւ Ամորգոս կղզիների միջև գրանցվել է 2 ուժեղ ցնցում, 5.1 մագնիտուդով։ Կեֆալոնիա կղզում, Հոնիական ծովում, փետրվարի 13-ից 14-ը աննախադեպ անձրևներ են տեղացել։ Անձրևներն այնքան ուժեղ են եղել, որ հաշված րոպեների ընթացքում ամեն ինչ ջրածածկ է եղել։ Կղզու հարթավայրը վերածվել է հսկայական լճի։ 2 օրվա ընթացքում տեղացած տեղումների ընդհանուր քանակը գերազանցել է ամսական 1.5 նորման։ Բնակիչներին նավակներ էին պետք տուն հասնելու համար։ Իրենց ավտոմեքենաներով ջրի թակարդում հայտնված երեխաներ ունեցող ընտանիքները սպասում էին փրկարարների շտապ օգնությանը։ Որոշ ճանապարհներ փակվել են սողանքների պատճառով։ Ջրհեղեղը վնասել է տների նկուղների մեծ մասում տեղակայված ջեռուցման այրիչները, ինչի պատճառով մարդիկ ցուրտ սեզոնին մնացել են առանց ջեռուցման։ Կեֆալոնիայի բնակիչը, որն այստեղ ապրել է ավելի քան 40 տարի, խոստովանել է, որ երբեք նման ջրհեղեղ չի տեսել կղզում, եւ նախկինում ջուրն այդքան չէր բարձրացել մինչև 1.5 մետր։ Մարդկանց հուսահատությունը մեծանում է, քանի որ, ըստ մասնագետների, ջուրը կարող է կանգնած մնալ ևս մոտ 2 ամիս։ Ռուսաստան։ Փետրվարի 15-ին Ռուսաստանի Ալթայի Հանրապետության որոշ բնակիչներ առավոտյան արթնացել են նրանից, որ դողում էին իրենց պատերն ու մահճակալները, իսկ ջահերը ճոճվում էին։ Դրա պատճառը 6.4 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժն էր, որը տեղի է ունեցել Կոշ Ագաչի շրջանում։ Այստեղ 4 գյուղերում ջրամատակարարման ընդհատումներ են եղել, անգամ ստիպված են եղել ջրի առաքում կազմակերպել։ Էլեկտրականությունը անջատվել է կարճ ժամանակով։ Դպրոցներում չեղարկվել են զանգվածային միջոցառումներն ու դասերը։ Երկրաշարժը զգացվել է ոչ միայն Սիբիրի տարածաշրջանում։ Օրինակ, Բարնաուլում ցնցումները զգացվել են նույնիսկ շենքերի ստորին հարկերում։ Ռուսաստանի հարևան երկրներում, Ղազախստանում, Մոնղոլիայում եւ Չինաստանում նույնպես գրանցվել են այս սեյսմիկ իրադարձության արձագանքները։ Փետրվարի 18-ին Կոշ Ագաչի շրջանում տեղի է ունեցել ևս մեկ, ավելի քիչ հզոր երկրաշարժ 3 մագնիտուդով։ Խորը ֆոկուսային երկրաշարժեր։ Ընթացիկ տարվա առաջին 50 օրվա ընթացքում առնվազն 123 խորը ֆոկուսային երկրաշարժեր են գրանցվել Իտալիայի, Ճապոնիայի, Ռուսաստանի, Ֆիլիպինների, Ինդոնեզիայի, Ֆիջի եւ այլ տարածաշրջաններում։
Խորը ֆոկուսային երկրաշարժերը սեյսմիկ ակտիվության ոչ ամենատիպիկ տեսակն են և հեռու են ավանդական գիտության ուսումնասիրությունից, քանի որ դրանք տեղի են ունենում այնպիսի խորություններում, որտեղ թիկնոցի նյութը պլաստիկ է և պարզապես չի կարող կոտրվել, ինչպես սովորական երկրաշարժի դեպքում։ Այսպիսով, ինչու են առաջանում այս երևույթները և ինչու են դրանք այդքան վտանգավոր հենց հիմա։ Մագմայի ջերմաստիճանը միլիարդավոր տարիներ մնացել է կայուն, բայց այժմ տիեզերական ազդեցության պատճառով երկրի միջուկը ստանում է լրացուցիչ էներգիա, որը փոխակերպվում է ջերմության և տաքացնում թիկնոցը։ Ամեն ինչ սրվում է նրանով, որ օվկիանոսը դադարել է կատարել իր հովացման գործառույթը, և էներգիան դուրս չի գալիս թիկնոցից, ինչպես պետք է լիներ, այլ կուտակվում է այնտեղ։ Արդյունքում մագման դառնում է էլ ավելի տաք և հեղուկ և կենտրոնախույս ուժերի ազդեցության տակ բարձրանում է դեպի մակերես։ Բարձրանալով, այն հանդիպում է ավելի սառը հոսանքների, և դրանց բախումը առաջացնում է կավիտացիոն պայթյուններ։ Դրանք հզորությամբ համեմատելի են միլիոնավոր միջուկային ռումբերի հետ։ Վերջերս նման պայթյունների թիվը էքսպոնենցիալ աճել է։ Ավելին, ավելանում է ոչ միայն խորը ֆոկուսային երկրաշարժերի հաճախականությունը, այլև դրանց ուժգնությունը։ Դրա պատճառով մեծանում է ճնշումը երկրակեղևի վրա, ինչը հանգեցնում է երկրաշարժերի թվի և ուժգնության աճի։ Հատկապես մտահոգիչ է, որ այդ գործընթացներն ունեն ինքնազարգացման հատկություն։ Յուրաքանչյուր հերթական իրադարձությունը պայմաններ է ստեղծում նորերի առաջացման համար, արագացնելով համակարգի ընդհանուր ապակայունացումը։ Մարդկությունը չի կարող պարզապես հարմարվել մոլորակի երկրաֆիզիկական գործընթացների նման կտրուկ փոփոխություններին և շարունակել ապրել։ Մենք գործ ունենք ամբողջ կլիմայական համակարգի խորքային փոփոխությունների հետ, ուստի մոտեցումը պետք է համապատասխան լինի, քանի որ դրանից է կախված մեր ապագան։